ummek el vorakov tatvaser ummek. Herkes pasi alacak. Ani tatvaser ver. Şu arad rusakan haberimleri tatvaser. Hiç gitmez Rosca. Ասում որ անարատում ակոր կատեն տալիս։ Առաջան ես տով տես թելում։ Հասակոճան։ Առամիս կոմայի վեց ամիսն են կիշելում։ Չէ, տորդի բիզնես եմ դրել ու սա իմ առաջի պատվերնը։ Ինչ եմ վճարում։ Ոչ ոչ մի բան, Ալաջան, այս տեղնակ այս մակ ու էջի վրա ստորագրում ես ու վճարում։ Ինչի համար։ Մեր ընդհանուր բակի լուսավոր ապագայի համար։ Ալաջան, скажу по секрету, мы же с тобой узнаем шейки. Я зорду. Ах.